Բարև հայեր ջան, կարևոր հայտարարություն եմ անում։ Ուշադիր լսեք։ Ով որ, այսինքն, լավ չի ընկալի իմ ասածը, կարող է գրել ինձ, ես դա հիմնավորեմ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը դա հայ մարդն է։ Ուրեմն այն որ ինչ որ խոսույթով ասում են, որ իշխանություն, իշխանություն, ուրեմն իշխանությունը դա անհատական հայ մարդն է։ Մնացածը դա ռեժիմը, հանցավոր ռեժիմը, հանցավոր խումբ է, բայց իշխանությունը դա անհատական հայ մարդն է։ Դուք անհատապես հայ մարդիկ, հայ մարդիկ, անհատապես դուք իմացեք, որ իշխանությունը դուք եք, այսինքն օրենքը դուք եք, իշխանությունը եւ օրենքը դուք եք։ Ուրեմն սա շատ կարևոր հայտարարություն է։ Կխնդրեի, որ ուշադիր լսեք եւ ընկալեք իմ ասածը, թե ես ինչ եմ ասում, որ դուք հասկանաք, շատ առաջընթաց կգրանցվի, որ այսինքն սա միայն խոսքեր չի, սա ընկալելու հարց է, որ իշխանությունը դա հայ մարդն է։ Իսկ մնացածը, որ ինչ որ ովքեր որ այս ռեժիմին, հանցավոր ռեժիմին ասում են իշխանություն, նրանք հայի տականք են, հայի տականք են։ Ովքեր որ հանցավոր ռեժիմին անվանում են իշխանություն, նրանք հայի տականք են, նրանք էլ են ուրեմն, այսինքն ռեժիմի մասնակից։ Նրանք ռեժիմի մասնակից են, ռեժիմի մի մաս են։ Իսկ իշխանությունը դա հայ մարդն է։ Այսքանը։ Ես Սիմոնյան Դավիթն եմ, նաև կխնդրեի, որ դուք սա տարածեք, որպեսզի շատ մարդիկ դիտեն, շատ մարդիկ դիտեն եւ հասկանան, որ Հայաստանում իշխանությունը դա հայ մարդն է, հայ մարդուն է պատկանում, հայ մարդուն, անհատապես հայ մարդուն։ Կխնդրեի, որ տարածեք։